հանրապետության Արցախի հարցը բաց լինելու մասին, բայց նույն վարքագիծը մեր իշխանությունների կողմից տեսանելի չէ։ Եվրոպայի խորհրդում Փաշինյանի ելույթից կարելի էր եզրակացնել, որ այս իշխանությունների համար Արցախի հարց այլևս գոյություն չունի։ Գոյություն ունի հումանիտար խնդիրներ, որոնք պայմանավորված են Արցախից բռնի տեղահանվածների հետ, և այդ կապակցությամբ էլ տարբեր պետություններից հումանիտար օգնություններ ենք խնդրում։ Հիմա այնուհանդերձ Արցախի հարցը բաց լինելու հետ կապված մենք ինչ պետք է անենք, որպեսզի կարողանանք հարցը պահել և մեր քաղաքացիների, և մեր հանրության, և միջազգային հանրության ուշադրության կենտրոնում։ Նրանց, որ այս ձևակերպումը գործող այսպես կոչված իշխանությունների, առ այն, որ Արցախի հարցի նկատմամբ վերաբերվել զուտ որպես սոցիալական խնդրի, նոր չի։ 20 թվականի 44-օրյա պատերազմից սկսած պաշտոնական Երևանը դարձել է Արցախի համար սոցիալական հաբ, մեծ հասարակական կազմակերպություն, ինքն իրավունքների պաշտպանություն, իրավունքների ապահովություն և այլն, զերո խոսք կարգավիճակի մասին։ Զերո խոսք կարգավիճակի մասին նույնիսկ այն ժամանակ, երբ դրա մասին խոսում է օրինակ Գերմանիայի կանցլերը, օրինակ պարոն Բորելը, օրինակ այն ժամանակվա Հայաստանում դեսպանը, օրինակ Ռուսաստանի Դաշնության նախագահը և այլն շնորհակ։ Այսինքն սա նոր մոտեցում չի այս իշխանություններ կոչվածի համար, իրենք մեջ էլ լավ թեզ ունեին, անդադար ասում են, թե ինչքան բյուջետային աջակցություն են տրամադրել Արցախին, երեսով տալու տրամաբանությամբ, բնականաբար միշտ, և փորձում են ապացուցել, որ թիվը աճել էր, հա, իհարկե, ձեր քանդածից հետո աճել էր, մենք չգիտենք, ակնհայտ է, որ քանդած վիճակում գտնվող պետական ինստիտուտների պահպանման համար ավելի շատ գումար է անհրաժեշտ, քան ստեղ, որ դրանք նորմալ ֆունկցիոնալ կարգավիճակում են։ Այս համատեքստում ես շատ կարևոր էի մեր հանդիսատեսի ուշադրությունը գրավել այն կեղծ և սուտ թեզերի վրա, որոնք Փաշինյանն ու իր խմբակը, ես իմացել եմ, որ այդ խմբակ վառեց լավ մեղվում են, այսուհետ միշտ այդ խմբակ վառն եմ օգտագործել իրենց մասի խոսելուց, թե ինչ թեզեր, կեղծ թեզեր են իրենք փորձում շրջանառել, հա, ձեր թույլտվությամբ։ Առաջին կեղծ թեզը, որ ժառանգագրական արտականությունը այդտեղ չկա, դա Գրանադայի հանդիպումից հետո տեղի ունեցած այդ հելովինյան քարոզարշավներ, հաղթել ենք բանման, առաջին կետը, որ համարում եմ կարելի ասել և ավարտել, ասում են նույն մարդիկ, որոնք 44-օրյայի ընթացքում ստում էին հայ հասարակությանը։ Ես ընդդիմադիր կեցվածք ունեցող ընկերներ, գործընկերներ ունեմ, որոնք 44-ի ժամանակ նույնիսկ իրենք էին ենթարկվել այդ հաղթելու ենքի քարոզարշավին։ Այսինքն, սիրելի քաղաքացիներ, հա, մի անգամ սրանք ասել են, որ հաղթելու ենք, վերջում բոլորս ենք տեսել։ Ես ավելի մանրամասն ես միջառուց Գրանադայի մասին կխոսեմ։ Գրանադայում հարցը այն չի, Գրանադայում ինչ որոշվեց, հարցը այն է, թե ինչ Գրանադայում չեզոքացվեց։ Առաջին կետ Գրանադայում անկլավների հարցը առնվազն չի չեզոքացվել, հա, առնվազն։ Եթե մի քիչ խորը գնանք, այսինքն քննարկենք, թե ինչ տարածքային ամբողջականության մասին է խոսել Ադրբեջանի Փաշինյանը, նշել է 2 կիլոմետրերի քանակ և հղում անենք իր նախորդ ասումիսին, որտեղ, եթե չեմ սխալում, 168-ի լրագրողի հարցին, ուղիղ հարցինի պատասխան, ինքը այդ իրա ուղիղն էր, էլի, պատասխանել է, որ այո, դա ներառում է անկլավների խնդիր, առաջին կետը։ Երկրորդ ամենահրաշալի կներեք բարիս համար, բայց Մուջիլով կանավորը իրանք հինի անդադար դաշտ են նետում, իրանք պարզվում է ինքն իշխանության բաներ են, ասպետներ են, իրանք հերոսաբար Գրանադայում պաշտպանեցին Հայաստանի ինքն իշխանությունն ու անկախությունը։ Ես մի հատ շատ լավ ու կարևոր հարց ունեմ, բայց մինչև այդ այն պաշտպանելու կարիք առօրյա չուներ, տենց հարց չկար օրակարգում, Հայաստանի տարածքային ամբողջականություն, Հայաստանի ինքնիշխանություն, Հայաստանի անկախություն, տենց հարց չկար, այդ հարցը դուք վերեցիք,
Հա, հորինեցիք ինչ-որ կադաստրի թուղթ կոչված հիմարություն, և հիմա հերոսաբար պայքարում եք դրա պահպանան համար։ Քանի կադաստրի թղթի մասին խոսեցիք, այս թեմայով երկու օրինակ կբերեմ։ Օրինակ համար մեկը, թե ինչի է ասել մարազմը, Հռոմի ստատուտի քվեարկության ժամանակ ազգային ժողովը մի պատասխանին վարման կարգով ելույթին, որը բացատրում էր պատիվունում խմբակցության քվեարկությունը դեմ բնականաբար, ԿՊ խմբակի ղեկավար Հայկ Կոնջուրյանը վարման կարգ վերցրեց ու ասաց. Հարգելի քաղաքացիներ, այս քվեարկությունը Հայաստանի ինքնիշխանության մասին է։ Ցանկացած մարդ, ով գոնե մի քիչ ոլորտին ծանոթ է, գիտի, որ ցանկացած միջազգային պայմանագրի վավերացում ենթադրում է որոշակի, ընդգրկում սա ես որպես վատ բան չեմ ասում առհասարակ պայմանագրերի դեպքում, կո որոշակի ինքնիշխանության պատվիրակում այս կամ այն ինստիտուտին, չգիտեմ, պաշտպանական միավորման, այս պարագայում դատական միավորման բարձրադատարանի մասին։ Հա, մարազմը հասել է սրան։ Մարազմի հաջորդ էջը Ալեն Սիմոնյանի ելույթն էր, որտեղ ինքը ասում է, որ Պրահան կասկածի տակ դնելով դու կասկածի տակ ես դնում Ալմատան, Ալմատան կասկածի տակ դնելով դու կասկածի տակ ես դնում Հայաստանի անկախությունը։ Ժողովուրդ ջան, Հայաստանի Հանրապետությունը անկախացել է Հալաքվեյով, որը հետագայում վավերացվել է բնականաբար խորհրդանում, և ամենախնդալու մենը, այսինքն Ալեն Սիմոնյանի տրամաբանությամբ, եթե մենք Ալմատային կամ որևէ այլ միջազգային կառույցի չմիանայինք, Հայաստանը դեռ առանց կադաստրի թուղթ, առանց ինքնիշխանության սուվերենության ու անկախության ապրել է։ Ես ինձ ինչի համար եմ ասում, որովհետև 18 թվականին մի քիչ ավելի լավ էին աշխատում իր մարզիչները, ու միֆերը, կեղծ թեզերը, ստերը մի քիչ ավելի լավն էին։ Հիմա Նիկոլ Փաշինյանը, Ալեն Սիմոնյանը, Կոնջուրյանը և այլոք դարձել են պերֆեկտիվի սովորական լրագրողներ, հաղորդավարներ, ու պերֆեկտիվի որակի ստերով էլ փորձում են մեր քաղաքացիներին խաբել, ու դեպտեղ ամբողջ իրենց վերաբերմունք։ Հաջորդը ես շատ կուզենայի, որովհետև սա կարևոր թեզ է, նաև սա է կարևոր թեզ, իրենք հերթական անգամ սևերի սպիտակների բաժանում են անում, բայց այս անգամ մի քիչ ավելի վեհ տարբերակով, ով իրանց հետ չի պարզվում է ինքնիշխանության և անկախության թշնամիը, ով իրանց հետ չի և դուրս է գալիս միտինգի, բացարձակ որևէ քաղաքական առաջնորդի կամ քաղաքական ուժի չհարելով, ուղղակի որպես հայրենասեր երկրի համար անհանգստանալով, ինքը պարզվում է, վճարվում է, և այլն է, և այլն է ինքնիշխանության թշնամին է։ Այսինքն, հա, այդ հանճարեղ բառը, այսինքն, երբ որ Ավինյանի միտինգի համար քաղաքապետարան գրավելու, Արտաշատից, Վայոց ձորից, Սյունիքից մարդ են բերում, դա նորմալ է։ Բայց երբ որ մարդը մի բուռ Հայաստանը մնացել ու հույս ունի պահպանելու Հայաստանի հետ դուրս եկալիս միտինգի, որտեղ այլ տարբերակ չկա, այդ մարդիկ անկախության թշնամիներն են։ Հաջորդ մեծագույն խնդիրը, այո, կապված է անկլավների հետ։ Դրա մասին շատ-շատ ենք խոսում, բայց երևի մանրամասն չենք բացատրում, ես փորձեմ դա անել ամեն դեպքում շատ կարճ։ Մի կողմ եմ թողում այն փաստը, որ 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության հսկվող սահման հասկացությունը խիստ երկարել է, ինչով առաջացրել է մեծ խնդիրներ։ Մի կողմ եմ թողնում, որ անկլավների այսպես կոչված փոխանակումից իրականում հանձնումից հետո այդ երկարությունը ավելի է, երկարելու է ավելի է, բարձրացնելու այդ խնդիրը, նույնիսկ դրա մասին չեմ խոսում։ Երկու հարց եմ առաջ քաշում։ Առաջինը, սիրելի քաղաքացիներ, զգուշ եղեք, ի սկզբանե, որովհետև արդեն տեսանելի է, թե Փաշինյանը ինչ ինֆորմացիոն թեզ են կիրառելու։ Ինքը իր այդ հարցազրույցի ժամանակ Պետրոս Խաչատրյանին տված անիմաստ չասեց, որ 29.8%-ը 100% կպահպանվի։ Անիմաստ չասեց, որ 70-ականների Գենշտաբի բոլոր քարտեզների հանրագումարը վերջը 29.8%-ը, որտեղ դա արվում է նրա համար, որ օրերից մի օր ասի հետևյալը. թե ինչ տարբերություն մեկը վերջում 29.8%-ը կանգնում։ Դա ակնհայտ է, դա իր face-saving-ն է, իր դեմքը փրկելու հնարավորությունն է, ինքը սկսելու է սրիկայական արշավ, փորձելով քառակուսի կիլոմետրերով համեմատել իրար հետ, ինչ հանձնեց և հարցականի տակ իբր ինչ ստացավ։ Ես շատ խնդրում եմ, որպեսզի բոլորը գիտակցեն, որ սահմանամերձ և առհասարակ տարածքային վեճերի պարագայում քառակուսի կիլոմետրով պլյուս մինուս չեն անում, այդ մանդարին չի էլի, որ ասես 3 կիլոգրամ ես կոմ, 3 կիլոգրամ այն կոմ։ Եթե խոսքը գնա այն տրամաբանությամբ, որ այս պահին քննարկվում, ապա մենք ստրատեգիական բարձունքներ ենք տալու, փոխարենը ստանալու ենք արոտավայր, որը էլի հայկական հող է, ոչ մեկ չի վիճարկում, բայց ստրատեգիական բարձունք չեն տալիս արոտավայր ստանալու համար,
Ավելի մանրամասն եմ, թե ինչ ստրատեգիական բարձունքների մասն եք նում։ Անկլավների այս տեսքով հանձնման պարագայում մենք ունենալու ենք երկու միջպետական ճանապարհի խնդիր։ Առաջինը բնականաբար Տիգրանաշենն է, որը պարզապես ճանապարհը վերանալու է, այսինքն այն մշտական ճանապարհը, որով մենք բոլորս գնում էինք ժամանակին Արցախ, իսկ հիմա գնում ենք Սյունիք, եթե գերիչ են ընկնում ճանապարհին, այդ ճանապարհը վերանալու է։ Թեզին դե նոր ճանապարհ կկառուցենք, գլխրիդ կբնի ձեր նոր կառուցած ճանապարհները, տենց Երևանն էլ կարելի է նորից մի հատ նոր կառուցել, լոսում ինչ-որ մի տեղ բան, եսի այլընտրանքային։ Առաջին, երկրորդը, որի մասին շատ քիչ է խոսվում, Հայաստանը Վրաստանին միացնող երկու միջպետական ճանապարհներից մեկը հայտնվելու է Ադրբեջանի ուղիղ վերահսկողության տակ։ Ուղիղ, ուզում եք դիտարկում անվանեք, ուզում եք նշանառություն անվանեք, ոնց ուզում եք անվանեք, ուղիղ դիտարկման տակ է հայտնվել։ Բոլորս գիտենք, որ Վրաստանն Հայաստանն ունի երկու կապող ճանապարհ։ Հաջորդը ինչին ես շատ կխնդրեի, որ ուշադրություն դարձնեմ մեր քաղաքացիները, ես դրա պատճառները կարող եմ իհարկե հասկանալ, բայց համակերպվել այդ գաղափարի հետ ես չեմ ուզում և չեմ համակերպվել։ Մեր հասարակության մի զգալի հատվածի համար սրանց հաջողվեց քարոզել, որ Արցախի հանձնումը բնական աղետի պես մի բան էր։ Այսինքն Փաշինյանը կապչում էր։ Փաշինյանը էր, իրան նախարարացումները, նախարարեն, երեսփոխանները, բան։ Իրանք կապչում էին, դե բան էր, փոթորիկի պես մի բան էր, ով էր ներկներ, ոչ։ Արցախի հանձնումը տեղի է ունեցել Պրահայում, վերջնական հանձնումը տեղի է ունեցել Պրահայում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունից հետո, կապված Ադրբեջանի տարածքային, իբր տարածքային ամբողջականության, որտեղ դա տարածքային ամբողջականության կապ չունեցող հայտարարություն էր, և Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու հետ, վերջակետ։ Խնդրում եմ խոսքից ուշադրին լինել, ոչ մեկ կասկածի տակ չի դնում, որ Ալիևը ցեղասպան է, ոչ մեկ կասկածի տակ չի դնում, որ այս տարվա սեպտեմբերին Արցախի նկատմամբ ագրեսիան Ադրբեջանն է պատասխանատու և այլ, միանշանակ։ Բայց դրա իրավական առիթ և հնարավորություն տվել է Պրահայում Նիկոլ Ովայի Փաշինյանը, ինձ բացարձակ չի հետաքրքրում, թե բացի մեզանից սա որ երկրի առաջնորդն է ասում, դրանից դա ճշմարտություն լինելուց չի դադարում։ Շատ անհրաժեշտ է, որպեսզի բոլորս հասկանանք, որ Արցախի հանձնումը բնական աղետ չէր։ Ինչպես ասում են, ցանկացած սխալ ունի անուն ազգանուն, այդ սխալի արհավիրքի անուն ազգանունը Նիկոլ Փաշինյանը։ Ես որևէ մեկին, մեր քաղաքացիներին այս պահին կոչ չեմ անում, որ պարտադիր պետք է միտինգի դուրս գալ, պարտադիր պետք է այսինչ անել, անհնազանդություն անել։ Ես ընդհանրապես խնդրում եմ, որ բոլորը դա գիտակցեն։ Գիտակցեն, որ այդ հանձնման հեղինակը Նիկոլ Փաշինյանն է։ Ես գիտեմ մեր հասարակությունը, ես գիտեմ մեր ազգը, այդքանը որ գիտակցեն, հաջորդ գործողություններում ես կասկած չունեմ։ Կուզենայի նաև մեկ այլ քարոզչական արշավին էլի սրիկայական ուշադրություն դարձնել, որ տեսեք, Հայաստանում 44-օրյա պատերազմի ժամանակ տեղի ունեցած դժբախտությունների մեղավորը նախկիններն են։ Փաշինյանը կապ չունի, ոստի, ընդամենը 3 տարի էր, ընդամենը բանակի գեներալների կեսին դատել էր, ընդամենը բանակը կազմալուծել էր, բոլոր դաշնակիցների և հարևանների հետ հարաբերությունները փչացրել էր, թե չնայած կապ չունի։ Բայց այ երբ որ խոսում ենք Արցախի մասին, միանշանակ Արցախի հանձնման պատասխանատուն Արցախի, ինչքան 7-10 օր փաստացի կառավարում իրականացրած կառավարությունն է և նախագահը։ Այդ ոնց է դեռ ստացվում։ Այսինքն դուք 3 տարի, այն ժամանակ 2 տարի իշխանության էիք, այն պարտության մեղավորն ու պատասխանատուն դուք չեք։ Այստեղ մարդիկ 7-ից 10 օր էին իշխանության, իրանք են մեղավորը։ Ես արշավը տարվելու է, անել են ամեն ինչ, որպեսզի Արցախի մեր գործընկերների վրա բարդեն այդ մեղքը, արշավի հաջորդ սերիան շնորհավորողների վրա մեղքը բարդելնա, բայց ես դրան սովորեմ, առանձնապես դրան ուշադրություն չեմ դարձնում, բայց ակնհայտ է, չէ, թե ով է պատասխանատու, ով որ Պրահայում ասել է, որ դա Ադրբեջանը, այդտեղ երկար քննարկելու բան չկա։ Եվ ես կուզենայի նաև շատ կարճ անդրադառնալ այսպես կոչված միջանցքին, անդադար խոսույթը որն է, հա, խոսույթը թուրք-ադրբեջանական կողմից հետևյալն է, ձեր խոստացածը տվեք, այս կողմից պատասխանում են մենք էքստրատերիտորիալի
կհրբեմ ենք, երբեք չի լինելու եւ այլն եւ այլն։ Հարց չկա։ Բայց դա ի՞նչ եք խոստացել։ Պարզ հարց եմ տալիս։ Թուրքիան, Ադրբեջանը, այնպես 10 օրը մեկ անդադար ասում են, Հայաստանը պիտի իր պարտավորությունները կատարի։ Հիմա պարզ հարց եմ տալիս, ի՞նչ ես խոստացել։ Ասում ես միջանցք չեմ խոստացել։ Լավ, ենթադրենք, կյանքում մի անգամ զուտ չես խոսում։ Ի՞նչ ես խոստացել։ Կամ սուտ ես ասում եւ իրականում խոստացել ես։ Կամ որը ոչ պակաս ահավորը, չես հասկացել քեզ ինչ են դեմ տալիս ու ասել ես հա դրանել եմ համազեն։ Դե ինքը ունի չէ՞ այդպես տաղանդ, ինքը ունակա բանը, Ադրբեջանի ուզիմատումը կատարել անգամ առանց Ադրբեջանի ներկայության։ Հղումը գրանադային ա վերաբերում։ Հիմա պարզ հարց եմ բարձացնում։ Լավ, ենթադրենք ճիշտ ես ասում, ինչ անհնար է, եւ այդ չես խոսում, ի՞նչ ես խոստացել։ Ինչից ելնելով են հակառակորդ պետությունների ղեկավարները բարձրացնում այդ հարցը, որի դու ուղիղ երկում չես տալիս։ Ինչ ես ուզում ես բան չեմ խոստացել։ Նոյեմբերի 9-ից օրինակ բերում, նոյեմբերի 9-ում հա նման բան չկա, բայց պարզ է, չէ՞, որ խոսույթը նոյեմբերի 9-ում հրապարակային դրվածի մասին չի։ Իսկ կարող է ասել այն պատմությունն կապված Սուս աղավ Նոբերձորի հանձնման հետ, որ նոյեմբերի 9-ով նախատեսված չէր, նոյեմբերի 9-ով նախատեսված էր 3 տարվա ընթացքում պլանի մշակումը ճանապարհի, հա շրջանցիկ ճանապարհի, բայց չգիտես ինչի անցած տարվա օգոստոսին իրականացվեց Սուս աղավ Նոբերձոր հայկական բնակավայրերի, հայկական գյուղերի հանձնումը, որի արդյունքում հնարավոր դարձավ Ադրբեջանի համար իրականացնել բլոկադա, նորից միևնույն է բլոկադայի մեղավորը Ադրբեջանն է, բայց հնարավոր դարձավ Սուս աղավ Նոբերձորի հանձնումը, դա ընդհանուր աշխարհագրությունը ցանկացած մարդով քարտեզին նայի հասկանալը։ Այսինքն ինձ թվում է, որ շատ կարևոր է ստեղծված իրավիճակում ինֆորմացիոն դաշտի մաքրությունը։ Այն ինչ որ ես ասացի, մեզանից յուրաքանչյուր երևի 50 անգամ ասել է ամենատարբեր առիթներով, բայց չպիտի դրանց բերանից խոսք դուրս գա, բնականաբար սուտ, որը չերկվի, որի ճշմարտությունը եւ իրականությունը չհրամցվի բոլոր հնարավոր խողովակներով, տարբերակներով եւ բոլոր կենցաղայինից մինչև բարդ քաղաքագիտական լեզվամտոցով մտածողությամբ մեր հասարակությանը։ Ես վստահ եմ եւ հավատում եմ մեր հասարակության խոհեմությանը, հավաքական խոհեմության այդ ու նաեւ, եւ եթե երկրային տվյալները, այսինքն իրականությունը ճիշտ մատուցվի մեր հայրենակիցներին, ես վստահ եմ, որ որոշումները նույնպես ճիշտ են կայացվելու։ Ես երբեք չի կարող խոսեցի։